Կյանքը սարքել է անգույն, սև, ինք ուզում է գունավոր հրավանություն, այդ իրան չի ստացի։ Թեթա մեր որոտանում, որ տգրա Թուրքին ընդեղ գունավոր հրավանություն անի, երեխի ջան, իսկան պան նացած հարցնել, եթե ուզում եք առանցին հետո կխոսան, իսկան պան։ Այսինքն որտեղ պետք է այդ տոնը անցկացնել, որոտանի մոտ։ Ինքը մեր որոտանի անունը փոխեց, արդեն թուրքական բանում է շենքում խոսում։ Էդի բոլորը դիտեք։ Ստեղ ենա, թուրք ենք դա։ Ինչ պետք է անցկացնեն։ Ես ասում եմ, գնա, որ ինքը արդեն մեր որոտանը թուրքական անվանում, թե դա թուրքեր է գունավոր հրավառություն անի։ Երեք ծնողներ հանդիպել էին այս պապայի հետ։ Մեր երեխեքին թիգունքից իրան խփին։ Հիմա ուզում են անել քիչ տաս մի դաս մոտ։ Ուղղակի հերիք այսքան բան։